Հիսուսի հարությունը։ Եվ երբ շաբաթն անցավ, Մարիամ Մագդաղենացին, Հակոբոսի մայր Մարիամն ու Սալոմեն խունկեր գնեցին, որ գնան և օծեն Հիսուսի մարմինը։ Եվ շաբաթվա առաջին օրը վաղ առավոտյան արևածագին գնացին գերեզման, և միմյանց ասում էին. Գերեզմանի մուտքից մեզ համար քարը ով կգլորի, բայց նայեցին ու տեսան, որ քարը գերեզմանից մի կողմ է գլորված, այն շատ մեծ էր։ Գերեզման մտան և մի երիտասարդի տեսան, աջ կողմում նստած, հագին սպիտակ պատմուճան և վախեցան։ Եվ նա ասաց նրանց, «Մի վախեցեք, դուք Հիսուս Նազովրեցուն եք փնտրում, խաչվածին»։ Նա հարություն առավ, այստեղ չէ, ահա այն տեղը, ուր դրել էին նրան, բայց գնացեք նրա աշակերտներին ու Պետրոսին ասացեք, որ նա ձեզանից առաջ գնում է Գալիլեա, այնտեղ կտեսնեք նրան, ինչպես որ ձեզ ասել էր։ Կանայք իսկույն դուրս ելան և փախան գերեզմանից, նրանք ահուդողի մեջ էին, և ոչ ոքի ոչինչ չասացին, որովհետև վախենում էին։ Հիսուսի երևումները։ Հիսուսը հարություն առնելուց հետո շաբաթվա առաջին օրվա առավոտյան նախ երևաց Մարիամ Մագդաղենացուն, որից 7 դև էր հանել։ Մարիամը գնաց և պատմեց Հիսուսի հետ եղածներին, որ սկում էին ու լաց լինում։ Իսկ երբ նրանք լսեցին, որ Հիսուսը ողջ է ու երևացել է նրան, չհավատացին։ Հետո Հիսուսը այլ կերպարանքով երևաց նրանց, ովքեր արտ էին գնում։ Նրանք ևս գնացին և մյուսներին պատմեցին, բայց ոչ էլ նրանց հավատացին։ Վերջում, երբ 11 աշակերտները սեղան էին նստել, Հիսուսը երևաց նրանց և հանդիմանեց նրանց իրենց անհավատության ու քարսրտության համար, որ չհավատացին նրանց, ովքեր իրեն տեսել էին հարություն առած։ Հիսուսի աշակերտների առաքելությունը։ Ապա նրանց ասաց. «Գնացեք ամբողջ աշխարհով մեկ և բոլոր արարածներին ավետարանը քարոզեք, ով հավատա ու մկրտվի, կփրկվի, իսկ ով չհավատա, կդատապարտվի»։ Նրանք, ովքեր կհավատան, ահա այս նշանները կանեն, իմ անունով դևեր կհանեն, նոր լեզուներով կխոսեն, ձեռքով օձեր կբռնեն, ու եթե որևէ մահացու թույն խմեն, չեն վնասվի, հիվանդների վրա ձեռք կդնեն ու նրանց կբժշկեն»։ Հիսուսի համբարձումը։ Արդտերը նրանց հետ խոսելուց հետո երկինք համբարձվեց և նստեց Աստծո աջ կողմում, իսկ նրանք գնացին և քարոզում էին ամենուր, տիրոջ գործակցությամբ և իրենց խոսքը հաստատում էին այն նշաններով, որ ուղեկցում էին իրենց։ Ամեն։